Հարգելի գործընկերներ, դուք ճիշտ եք, այս տարվա ընթացքում քննարկվում էր վարկի երկարացման խնդիրը, այս պահին մենք ունենք փոխհամաձայնություն եւ գործընկերների կողմից, Ռուսաստանի Դաշնության Ֆինանսների Նախարարության կողմից արդեն իսկ երկարացման համաձայնություն ստացվել է եւ առաջիկա կառավարության նիստին նաեւ քննարկվի այս հարցը, այսինքն մնացել են միայն իրավական գործողությունները, որ պետք է կատարվեն երկու կողմերից։ Ինչու, որովհետև աշխատանքները իրականում բավականին ծանր աշխատանքներ են, կարևոր, եւ հաշվի առնելով այս օբյեկտի ու անվտանգության խնդիրների կարևորությունը, երբեմն շտապողականությունը կարող է վնաս հասցնել աշխատանքին, եւ բնականաբար դրա արդյունքում էլ անհրաժեշտություն է առաջանում որոշ աշխատանքների ժամկետի երկարաձգում։ Այդ իսկ պատճառով մինչև 2021 թվականը վարկի երկարացում է նախատեսվում, որը թույլ կտա հասցնել երկրորդ էներգաբլոկի արդիականացման աշխատանքները իրենց ավարտին։ Ես չեմ համաձայնվի ձեզ հետ, որ որևէ երկրի կամ այդտուն նաև որևէ միության հետ, այդտուն նաև Եվրոմիության հետ ունեցել ենք համաձայնություն 26 թվականին ավարտել ու այլևս շահագործումը դադարեցնել։ Ընդհանրապես ատոմակայանի շահագործումը եւ լիցենզավորումը դա միջազգային կազմակերպությունների, այդտուն նաև ՄԱԳԱՏԵ-ի եւ նաեւ իհարկե Եվրամիության գործընկերների հետ քննարկումների արդյունքում է տեղի ունենում, բայց մի բան փաստ է, որ Հայաստանի Հանրապետության համար ատոմակայանը ունի ստրատեգիական նշանակություն։ Հայաստանի Հանրապետությունը խնդիր ունի էներգետիկ առումով ոչ միայն ինքնաբավ լինել, այլ նաև դառնալ, լինել, ուշարունակել լինել արտահանող երկիր։ ԱԵԿ-ը ապահովում է Հայաստանի Հանրապետության էներգիայի այս պահին 40%-ը, բայց ամբողջությամբ իր ողջ զորությամբ գործելու դեպքում այն կարող է հասնել մինչև 50%։ Եվ շրջափակված լինելով երկու երկրների կողմից, Հայաստանի Հանրապետությունը այս փուլում, քանի դեռ մենք ամբողջությամբ չենք անցել կամ մեր հզորությունները թույլ չեն տվել այլ ընտրանքային էներգետիկ աղբյուրների, որպիսի մենք կարողանանք մեզ նման ճոխություն թույլ տալ, այս փուլում գործընկերները պետք է որոշակի փոխմբռնումով մոտենան Հայաստանի ատոմային էներգիայի խաղաղ շահագործմանը, որովհետև սա մեզ համար ունի կենսական նշանակություն։ Մեր ատոմակայանը այս պահին եւ ընդհանրապես գործում է միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան, եւ այն գործողությունները, որ կատարվում են, եւ այն բարձր գնահատականը, որ միջազգային կառույցները տալիս են մեր ատոմակայանի մասին, խոսում է նրա մասին, որ գործընկերների մտահոգությունները տեղին չեն։ Գիտեք, այժմ աշխարհում Ռուսաստանը, Կորեան, Ամերիկայի Միացյալ Նահանգները ավելի փոքր հզորությամբ, ատոմակայանների պրոյեկտներ ունեն, բայց դրանք դեռևս գործարկված չեն։ Չեմ բացառում, որ ինչ-որ փուլում երբ կգործարկվեն, Հայաստանի Հանրապետությունը նման խնդիր կարող է դնել իր առաջ, բայց այս պահին այս էլեկտրաբլոկը կարող է իր կյանքը երկարացնել նախ մինչև 2026 թվականը, բայց թույլատրելի է մինչև 36 թվականը, բայց սա իհարկե արդեն ապագայի խնդիր է եւ քննարկումների ու նաեւ դրա առաջնահերթությունը հասկանում։ Չեմ ուզում ժամանակից առաջ ընկնել, բայց գոնե իր հնարավորությունները դա թույլ են տալիս։ Մոդեռնիզացիան անընդհատ անհրաժեշտ է, որովհետեւ նորից եմ կրկնում, անվտանգության տեսանկյունից կարևոր է, որ ամեն տարի որոշակի փոփոխություններ, նորացումներ, արդիականացումներ տեղի ունենան։